շատ է քննարկում այն մասին, որ մեր պաշտոնական ուղերձը դիմակների հետ կապված այս ընթացքում փոխվել է։ Ես այսօր առավոտյան միջազգային լրատվությանը հետևելով արձանագրեցի, որ աշխարհի նույնիսկ գերզարգացած երկրներ կան, որտեղ նոր հիմա ամբողջական դիմակների հետ կապված ուղերձը փոխվում է։ Ես արձանագրեցի, որ այդ գերզարգացած երկրներից մեկի ղեկավարը բավական երկար ժամանակ սկզբունքորեն չի դիմա, հակառակն է ասել դիմակների հետ կապված, և այսօր պաշտոնապես արձանագրել է, որ այո, ինքը ևս ընդունում է, որ դիմակները պետք է լինեն պարտադիր և կրվեն։ Եվ պարոն Գևորգյան, ես ճիշտ եմ հասկանում, որ դիմակների շուկայում մենք էական գնանկում ունենք։ Այո, պարոն վարչապետ, դուք միանշանակ ճիշտ եք, բայց հիմա մի հատ ուրիշ խնդիր ունենք արդեն։ Ներկրված դիմակները, քանի որ մի երկու ամիս առաջ են ներկվել, որոշակի թանկ գնով են ներկրվել, տեղական արտարությունը 60 դրամ, ու հիմա ունենք դիմակների պրոֆիցիտ, այսինքն ավելի շատ դիմակ ունենք, քան վաճառվում է։ Մի հատ արտահանում արդեն կատարվել է Հայաստանից դիմակների 60 դրամով, մյուս խմբականակի համար ևս հայտարկվել է։ Հիմա մենք երկու խնդրի առաջ ենք անած, որ պետք է լուծենք։ Եթե մենք չենք թողում այս դիմակների արտահանումը, ապա տնտեսվարողները ստիպված լինելու միգուցե վնասով, բայց ավելի էժան վաճառեն, որտեղ չի վաճառվում, իսկ եթե թողում ենք, ապա գինը մնում է կայուն, այս 60 դրամ տեղականը և մի փոքր ավելի թանկ դրսից ներկրված, որտեղ դեռևս միջազգային շուկայում, մինչև նոր խմբականակ կգա, նոր խմբականակը սպասվում է մոտ 1 ամսվա ընթացքում, որ ավելի կերժանանա։ Հիմա տեսեք, բայց այդտեղից մենք այլ եզրակայություն պետք է անենք։ Դիմակների հետ կապված, էլի ուզում եմ մենք հիշենք մեր փուլերը։ Սկզբնական շրջանում, երբ որ աշխարհում կար շուկայում դեֆիցիտ, մեծ դեֆիցիտ ամբողջ աշխարհում, և Հայաստանում էլ գները 200 դրամից ավել էին, և այդ ժամանակ խնդիր կար այնպես կառավարել իրավիճակը, որ գոնե առողջապահական հիմնարկների համար հնարավոր լինի դիմակներ ձեռք բերել։ Երկրորդ փուլը այն է, երբ որ շուկայում կար դիմակ, և դրանք բավականին գնով բարձր էին, և մենք եկանք այն համոզման, որ պետք է դիմակները դարձնել պարտադիր։ Հասկանալով, սակայն, գների բարձր լինելը, մենք ասցինք, որ շատ լավ, նրանք, ովքեր հնարավորություն ունեն գործանային արտադրության դիմակ կրել, թող կրեն, նրանք, ովքեր չունեն այդ հնարավորությունը, թող տնային պայմաններում պատրաստված դիմակներ կրել։ Հիմա մենք ունենք գնանկում և ունենք պրոֆիցիտ։ Հիմա մենք կարող ենք ավելի անցնել երրորդ փուլին, մեր բոլոր քաղաքացիներին կոչ անել, որ կրեն բացառապես գործարանային արտադրության դիմակ։ Եվ պարոն Գևորգյան, ձեր ասած հարցը կլուծվի այդպես, և ըստ էության մենք այսօր շուկայում, երբ որ նայում ենք դիմակների սպառման ծավալները, ասենք մեզ պետք չի նույնիսկ գնալ փողոցում մոնիտորինգ անել, մենք տեսնում ենք ամենօր երկրում քանի դիմակ է սպառվում, և մեզ համար ակնհայտ է, որ մեր սիրելի քաղաքացիների մեծամասնությունը համենայն դեպս գործանային արտադրության դիմակ չի կրում։ Եվ նաև մենք ասել ենք, որ գործանային արտադրության դիմակները իրենք իրենց կանխարգելիչ նշանակությամբ շատ ավելի օգտակար են, մանավանդ որ ես անկեղծ եմ ուզում ասել, որ այս ընթացքում, երբ որ փողոցներում շրջայցեր եմ արել դիմակ բաժանելու համար, ես տեսել եմ քաղաքացիներ, ովքեր կրում են մոտավորապես այսպիսի ցանցայնությամբ դիմակներ, ուղղակի ֆորմալ բանը պահելու համար։ Բայց ես էլի ուզում եմ երեկել մի այսպիսի բան նկատեցի, երևույթ նկատեցի, երբ որ ես մեքենայով շարժվում էի և մայթերին կանգնած քաղաքացիները ենթադրում եմ պետական պահպանության ծառայության այդ փարոսիկներով մեքենաները տեսնելիս, անթաց սենց մայթերում կանգնած, ասենք իմ շարժին զուգընթաց, մարդիկ դիմակը, որ ծնոտի տակից բարձրացնում են, քթին են դնում։ Ես չեմ հասկանում սա։ Եկ դիմակը, սիրելի հայրենակիցներ, ախր այդ դիմակը հո ինձ համար չեք կրում, կամ կառավարության համար չեք կրում, կամ ոստիկանի համար չեք կրում, որ ոստիկան տեսնելիս բարձացնեք, ոստիկանը անցնի իջացնեք։ Այստեղ մի շատ կարևոր է այս հանգամանքը։ Ինձ համար
ես ինձ համար ես գրում եմ դիմակ եւ ինչ շրջապատող մարդկանց համար, բայց էլի ամեն քաղաքացի պետք է հասկանա, որ կառավարության համար չի դիմակը գրում։ Չնայած մյուս կողմից, այո, մեր խնդիրն է, որ մարդկանց հետ այդ հաղորդակցությունը վարել շարունակ անընդհատ առանց հոգնելու, ընդ որում այդ ակցիաները պետք է շարունակի։ Դիմակ բաժանելու հետ կապված բոլոր այն հասարակական կազմակերպությունները, քաղաքացիները, բոլոր նրանք, ովքեր ունեն այդ հնարավորությունը, թող անընդհատ անեն դա, դա շատ կարևոր է։ Բայց մյուս կողմից վարչական մեթոդներն էլ պետք է կիրառվի, էլի արձանագրելով, մենք ոչ մեկին չենք ուզում տուգանենք, ոչ մեկին։ Վարչական միջոցի նպատակը, որ մարդիկ կրեն դիմակ, կամ ասենք, որ մարդիկ ունեն ընտրություն չտուգանվելու, կրել դիմակ և չտուգանվել։